Abuši mega videlas yeti chaskinas vor amerigam yatsan nahatnere haygagani pari luis Pari Luis. Սեներ այսօր Facebook-ին վրա գրեցի հիմա, որ Los Angeles-ը 25 տարի առաջ է այն մնացած բոլոր քարտոջախներից։ Այդպես չի գրեցի, բայց ասեմ միանտե 25 տարի առաջ ենք մենք Los Angeles-ը հայերս։ Իհարկե, այդ էլ չէ, որ այսինքն հետա մնացած միսները մենք ավելի զարգացած ենք, այլ բարձրապես, ինչպես որ գիտեք, հայի ճակատագիրը այդպեսին է, որ եւ որ երկրակունտը գհարաշտիմե, իսկ հայը Yetkerta եւ իր արդար ադետներով եւ սովորություններով 25 տարի մենք առաջ ենք այլ ուրիշ քաղտոջախներ են օրինակի համար չափանիշներ բիտնեմ եւ այսօր պիտի առաջարկեմ Facebook-ի վրայի այս տիդողները որ կան որ դարբեր շրջաններ են գտնան ինձ դիտել քաղաքներու անունները ասենք արդեն դեսա Արմենը Ֆրեզնոյինը Վարդանը չեմ գիտեր ուր է, Շակեն Գլենդելեն է։ Եվ խնդրեմ, գրեցեք ասեք, թե որ մեկ քաղաքեն եք, եւ մանավանդ եթե հարավային Կալիֆոռնիային ավելի հեռու շրջաններ եք, ցեզի հարցումներ պիտի հարցնեմ։ Օրինակ նայեցեք, այդ քաղտոջախի մեջ, օրինակ մար Թորոնտո, Մոնտրեալ, Վանկուվեր, Սիեթլ, Նյու Յորք, Ֆիլադելֆիա, Բոստոն, Նայեցեք, հարաշտիմության չափանիշները, որ մենք ցեզանից 25 տարի առաջ ենք, այսպեսին են. Որ չափ նբարադուն գշատնա եւ որ չափ հարսանյաց սրահներ գշատնա։ Քանի աս երկուքի պատճառով սեներ շատ բաներ գորոշվի, թե հայերը ովքեր են այդ քաղաքօջախների մեջ։ Իհարկե, եկեղեցին անցյալիներ, հիմա դա չափ կարեւոր չէ, բայց ծեր մարդիկ կան, որ օրտնեցի եւ բահբանեցի քաղուտիս տքեդությունը եկեղեցի չափանիշներով հիմա ադիգաբետկություն չունինք արդեն եկեղեցիները մաքուր հայերենով աբսոլյուտ կդառնան քանի որ արդեն օրի օր գտեսնեք ինչպես միանտե ցարգազարտեն զադիկ զադիգեն ծունունդ մարդ կլա ադկեդո միշտ այդ դարիկոտ մարտիկներն են որ գվախնան չէ բիդմերնին էմերնին ուր բիդերտան Աբահոված ամգամ մակուր այնով գարանտի ունին։ Եթե եկեղեցի երթան աղոթեն, որ մեւնին թող Աստված իրենց չի դանի թժող, կար դանի թրախտ, քանի որ թրախտի մեջ է եւս պիտի հալելույա, հալելույա մեր հոգիները։ Ուրեմն սենյեր, սկսեք խնդրեմ ասացեք, որ մեկ քաղաքներեն եք, իմիջայլոց Ձեզի այսօր շատ կարևոր նյութի մասին միտք խոսեմ Գլենդելի հայերուն, քանի որ մենք հարաշտիմած ժողովուրդ ենք Գլենդելի մեջը։ Լոս Անջելեսը գա, բայց Լոս Անջելեսի ամենահարաշտիմած քաղտոջախը Գլենդելն է։ Գիտեք, ժամանակին գբորայք կգան չէիք, որ դուներու վարձկերը կբարձրանան եւ օրենք պետք է լա քաղաքաբեդարանի մեջը եւ այլն եւ այլն։ Իհարկե, քաղաքաբեդարանի խորհրդի անդամները ոյ մեկը ձեզի ամանադիգաբի չեն, այլ քիչ վեճ է դերի բացադրեմ, մի երդասավ տղամը Արդեն քաղաքաբեդարանի մեջ թուղթ լեսուցած է եւ քաղաքաբեդարան իրեն արդոնած է, այդ ինչ որ ես ցեզի բացադրած էի, որ ինչպես կրնաս օրենքներ ներգրավել Կալիֆոռնիայի դարածքին, ուրեմն այդ երդասարդը այդ ձևով մոտեցած է եւ արդեն ապրիլ 4-ին ընձայված է իրեն իրավունք, որ ըստորակություններ հավաքել, քիչ վեճ այդու մասին խոսեմ։ Բայց հիմա գետ վերադառնանք իմ այսօրվա նյութին, որ Լոս Անջելեսը հարաշտիմած է Եվ այլ մնացած քաղտոջախները, օրինակ համար Բոստոնը, Մոնտյալը, Թորոնտոն, չեմ գիտեր Ֆլորիդայի այլ ուրիշ քաղաքներ, չեմ գիտեր ուրիշ տեղեր, մեզ մեկ 25 տարի է դեմ։ Եվ չափանիշը նբարադուներ մաքուր հայերեն է, ադիգա չեք գիտեր, ավելի միջազգային հայերենով մարքեթներու քոյությունը, այսինքն ուդեստեղենի
դար պերակների կոյությունը և հարսանյած սրահներին։ Կամ ավելի շիտակը տերվես հարսանյած սրահ, այսենք կանի որ հարսանյած սրահի բաճարով ձագավաճարը, սեղան վարսկ տվողը, սեղանի վրա այն ծածկոցը, ձայկներու այսենքն նորացևություն տվողը, հարսի շորգարողը, հարսի մազը սարկողը և այլն, և հետո գիտեք չէ, այդ հայ դղամարդիկը, որ կան իրականչուր ընտանիքի մեջ, որ իրենց այդ նոր հարսին բորնիկի դեր գտնեն և տրամ գտապեն վրանին, սրանք չափանիշներ են զարգացման հայ ժողովրդին։ Ուրեմն, եկեղեցին պետք է հայտարարվի օրենքից դուրս, Վահագն գսի աս մեկը, Վահագն որ մեկ քաղաքից ես, քաղաքները գրեցեք, քանի որ այսօր նորեն մենք անգամիևս պիտի բացահայտենք, որ անինչ որ Հիսուսը և իր հայրիկը չգրցան գադարել, ես մինակս կրնամ որ գադարել, և իմ հայրս բարձ մարդ մներ, ինքը աստվածավախ էր, ինքը փարի մարդ էր, ինչպես որ իմ մեջ է սա, աստվածավախություն չի գա, բայց փարիություն գա, քանի ադեպատճարը, որ փարելույս ծրագիրն է, չէ՞։ Հիսուսը, իհարկե, ծնավ, գիտենք, 33 տարեկան եղավ, ադա գիտենք, բայց մեջտեղները ինչ ճրավ, որ մեկ թրացին աղջիկան հետը խաղցավ, չի խաղցավ, 12 տարեկանին, 18 տարեկանին, 20 տարեկանին, ադի այդ չենք գիտեք, բայց մի անթե գիտենք, որ 33 տարեկանին մեկ անգամ են եղավ և հսավ, որ իր հայրը Աստվածն է, բայց նայցեք ինքը չգրծավ Երուսաղեմեն դուրս ուրիշ բան մկադարել և ստիված աշակերտներ պետքություն ունել, որ և թանին, և ամենա խելացիները մեջ և նենքացին ելան եղան թեպի Հայաստան, բայց Հայաստան չի մտած ճամփան կրխատվեցին, և այդպեսով Բարթևմը, քանի դրդատ տակավորը գուզեր հայ ժողովրդը միացնել, քանի այն ժամանակ ռուսի և ամերիկայի չափանիշով Բարսիկը գար և Հրոմը գար, և հայերը գիտեք, մենք օդարամոլ ժողովուրդ ենք, և մեկը մեկուն պետք է հավատայինք, այդ իսկ պատճառով դրդատը ասեց մեկ հատ աբուշ, մեկ հատ նոր ուրիշ գրոնք մը գա, ադիկա մեջտեղ մտցնենք, և չեղավ, 1700 տարի է արդեն նայեցեք հիմակ չավճարանքի մեջ ենք։ Բայց ես այս վարգային օրինակի համար, հիմա քիչ մեջ մենք մեգարտեն գսկսին, Հայաստան, Լիբանան, Ֆրանսա, ոսնենք, Ֆրեզնո, ուկան գոր, մեկ մեկը կրվին գոր, լավ է, 34 հոգի են, այվ գշատնան։ Ուրեմն, մենք այսօր 21-րդ տարուն շատ ավելի կարողություն ունինք Հիսուսի օրերի կարողություններին և այն ժամանակ մի մոռնակ ինչպես մարդ իր զավակին գրնա այդպես աբերախտ պահը։ Ուրեմն, սերներ, երեկվա նույնպես շատ եր չէ հասկացաք, իմիջիայլոս տեսակ աստեղ Արցախից գրած եմ, Արցախը պետքություն ունի այդ շտաբ օգնության, այդ հադուկ բայսակը գտեսնեք, որ ինչ եսակի բայսակ է, չէ, այդ բայսակի տեսակով, իհարկե, Facebook-ին որդերի կանադային դիգիմը, ասեց, նրանք 10 դոլար գարժեն, ինչ է 50 դոլար գուզես ամեն մեկ հատին համար։ Սիրելիս, 10 դոլար գարժեն, 40 դոլար ընկերուներուս վրա մի ծախսեմ։ Ես 1000 հատ գուզեմ որ հավաքել, 1000 ընկերուի ունիմ, դուք 50 ու գուզեք, 10 ադոր գծախսեմ, 40 ընկերուներուս վրա։ Սակ ինչ անգեղս դղա եմ։ Բայց օրինակ համար այդ դքետ դիգինը եվ որ իրեն փորձեցի բացատրել, թեր գաս կնարգոր, որ ինքը պետք է երթա 10 դոլարնոց բաներ անեն, և չեք է, բայց բայսակը որ գա, ձեզի պետք ասի, որ ինչի համար է։ Բայց ինչ որ է, եթե գուզեք օգտակարը լալ այս ընդհանուր բժշկական սարքերին, որ Արցախի մեջ դրամատրվի այդ կանանչ տեսակ հատնողներին, սերներ, կացեք dArminian.com և այդտեղ եթե մեկ հատ գուզեք նվիրել 50 դոլար է, եթե երկու հատ գուզեք նվիրել 100 դոլար է, եթե 4 հատ գուզեք 200 դոլար է։ Եվ այդ ձևով հարաճիկա մի քանի ամիսներուն գտնանք 1000 հատ առնել և փոխանցել թեպի Արցախի այդ կանանչ գույնի հատնողներին։ Հասկացողին շատ-շատ բարեն էլ, չէ հասկացողին աբուշ մնացեք, քանի որ այս ասկը աբուշ է։ Եվ ինչու փաստերն դոր եմ բերեմ ձեզին, այցեք ես բացահայտորեն, ճակատս լայն, մեծ-մեծ ձեզի ասում եմ, որ աբուշ ասկ ենք, այսինքն ան ուշատիր, մեկ պամմը 100 անգամ պետք է ասվի։ Ապրիլ 21-ին, 22-ին այդ խոստումը
շարժաբատկերը, գիտեք, եւ արդեն ամեն մարդը սկսած են խոստում դալու, որ բիդեվտան պիտի դեն, աչա, ուրիշ ոչ մի բան։ Նայեցեք, քանի հոգից էսի պետք է ասել, որ անհրաժեշտ է երթալ թիդել։ Շատ, այսինքն նույնիսկ աշխարհահռչակ դերասաններ, իմանալով որ հայերը աբուշ են, այսինքն անուշադիր են, ասում են, ես ասում եմ, քացեք թիդեցեք։ Ուրեմն մարդիկ ցեզի աբուշի դեղ դրած են, քանի որ հայը ինն է սագի հայը, մեկ անգամ ասելով գրնա երթալ թիդել, կամ պետքություն չունի մեկի իրեն ասելու, որ քնա թիդե։ Ադիգա այսօրվա լուծելու հարցը դե, մենք պետքություն չունենք, եթե իսկապես մենք խելացի մարդիկ ենք, եւ ահավասիկ առաջին անգամ մալով աչաբ ծախսալից շարժաբատկերը պատրաստված է, ինքնուրույն պետք է կարողանանք որոշել երթալ եւ այդ շարժաբատկերը դեսնել, քանի վերջիվերջո գիտեք 20 տարի առաջ էր, եւ ոչ ես ցեզի փածածրեցի, որ զվարճության entertainment-ի միջոցով եւ որ նյութականը սկսի սաբահովել ուրիշներին, մարդիկ ցեղասպանությունը իրենց համար շատ ավելի հետաքրական դառնա, ոչ թե քանի որ ճշմարտություն է եւ վերա աստված է գա, վարը դղային մնացածները կան, չէ, բարձրապես արևդուրի ցուգա, եթե իմ իմանակ որ ինձ մե 100 դոլար ամեն մեկ օր գնակ փող աշխատի, ցեզի համար ամենակարևոր մարդը դառնամ, այդպես չէ, երկրակուն թի օրենքն է։ Բայց եթե որ ուրիշները ցեզի աբուշի դեղ դրած եւ գսեն, քացեք դիեցեք, օ՜, դեսեցիր դեսար, Սիլվեստեր Ստելոնը ասա, որ պետք է անպայման մեր խոստումը կատարենք, բայց ժողովուրդ վարյան մեկ, գիտեք, ինչ է ծեր խոստումը։ Կինոյի մեջ խոստումը սիրո խոստում է, բայց մեր խոստումը ինչ է սիրո, մենք սեր չունենք, քանի որ սեր կոյություն չունի։ Մեր խոստումը ինչ է։ Ահա, Աբրիկա Սանչորսի, Աբրիկա Սանչորս, պետք է բայեկար մինչև վեճ ավտոլիսին ընկերության բարդատրապար գադարենք ան ինչ որ կբան չեմ մեզ մի։ Կամ օրինակի համար, ապրիլ ամսվա մեջը գուրախանանք, այսօր հայտարարվեցավ, Օրենջ Քաունթի նարիչների քավարը ապրիլ 24-ի այս ժամանակ, ապրիլ ամիսը գերչագե հայկական ցեղասպանության ամիս։ Ձափարություն։ Հայաստանյան եգոները հուրա գբորան, իտալյան եգոները վիվա գբորան, իսկ միսները իրենք աչեն գերի ինչ պիտ բորան։ Բայց արդեն մայիս 1-ին դեճացավ հարսանյաց ծրա, հարսերի վրա Թրամփ տապել, քանի որ իրենց արժեքը բորնիգության չափանիշով այդ դոլարներն են, որ գտավի հարսերի վրա։ Իմիջայուցից եսեմ, այս միացյալ Կոլոմբիա հայ եւ դասարտները, որ ցույց պիտի գդարեն, տրոշակը սխալ դրած են սկեսների վրա։ Գարմիր, գաբույտ, նարնչակույն պետք է լասեներ, այսինքն նայեցեք, ասանք առաջին քույնը գարմիր պետք է լա, երկրորդ քույնը գաբույտ, երրորդը։ Բայց միացյալ Կոլոմբիա հայ եւ դասարտները, կոլոմբիացի են քանի փնիկ, գադարում են նարնչակույն, գաբույտ եւ գարմիր։ Սեներ, հիմա բիդիերտան արևդրական ծանոցումների, որ մի ամիջապես իդ բիդիկամ եւ ցեզի մի քանի հատ ուրախ լուրեր բիդի հայտարեմ, մեջը լալով գլենդերի հայություն, եթե ուզում եք ծեր վարձկերը ավելի շատ չի բարձրանան, երկու տարի է դոնրություններում մասնակցելու համար հիմա գնե 15000 պետք է գրանցված քվեարգողներ պետք է թուղթերը ստորակրեն, ադրո մասին գխոսիմ ցեզի, բայց հիմա աստուծո գամքով, քանի որ աստված իր դղային ծախսերը պետք է հոգակերեք, ընտանիքներ կան, աստուծո դղանա, ոչ մեկ կրտություն չուներ եւ աշխատանքա չեր գիտեր, հորը փողին վրան գաբրեր, հիմա պետք է դրամ աշխատին, որ աստուծո դամ, որ աստվածը Հիսուսին դա, որ իր ընկերուներուն վրան ծախսե թժողքին մեջը։ Փարի լույս։Վայելեք Կարուն ընկերության անարատ համեղ թթվասերը։ Կարունի Village Թումա պանիրը, Կարունի Բրինձա ֆետա պանիրը, Կարունի Սումբունի պանիրը։ Եվ այժմ ներկայացնում են Կարունի Գոդա հալեցված պանիրների տեսականին։ Համեղ փափուկ պանիր ձեր ընտանիքի համար։ Կարուն, համեղության անուն։ Meridian Production-ը ներկայացնում է
Հանդիսատեսի բազմաթիվ խնդրանքներով կիրակի հունիսի 18-ին աշխարհահռչակ Dolby թատրոնում տեղի կունենա Հարութ Փամբուկչյանի մենահամերգը։ Սիրում եմ քեզ, մռասես։ Կենթանի լեգենդը իր երկրպագուներին կներկայանա բոլորովին նոր My Way խորագիրը գրող ծրագրով, ուր երգչի ամենասիրված երգերի հետ մեկտեղ առաջին անգամ կհնչեն մի շարք նոր երգեր։ Նախադեպը չունեցող այս համերգը կընթանա հանրաճանաչ երաժիշտների Կենթանի նվագակցությամբ, ինչպես նաև սիմֆոնիկ նվագախմբի ուղեկցությամբ և իհարկե սիրված հյուր կատարողների մասնակցությամբ։ Բաց չթողնեք տարվա ամենաբացառիկ ու լայնածավալ մշակութային իրադարձությունը հունիսի 18-ին Dolby համերգասրահում Հարութ Փամբուկչյան My Way. Սիրում էի հոգես վրա վերկթվեցի, սիրում եմ քեզ։ Վարդան Ղրմեզյանը ունի 35 տարուց ավելի փորձառություն և ընկերության գործունեությունը ընդգրկում է Social Security SSI Medical Medicare խնամակալի աշխատանքի ընթացքում առաջացած մնայուն վնասվածքների փոխհատուցման ծառայությունների, ինչպես նաև դիմումների վերանայման և դատական լսումների միջնորդություններ։ Ընկերությունը առաջարկում է քափի ծրագրեր, նպաստներ և թոշակի օժանդակություն։ Քաղաքացիությունը պարտադիր չէ։ Մանրամասների համար զանգահարեք 818-957-2272 հեռախոսահամարով։ Աննախադեպ հյուրախաղեր Միացյալ Նահանգներում և Կանադայում։ Նոր ներկայացում Սիրո Պապագայից կամ Մեա Կուլպա 2 գլխավոր դերերում Հրանտ Թոխասյան և Սամսոն Ստեփանյան։ Մայիսի 5-ին Սակրամենտո, մայիսի 7-ին Լոս Անջելես, Պասադենա Սիթի Քոլեջ սրահում, մայիսի 11-ին Տորոնտո, մայիսի 12-ին և 13-ին Մոնրեալ, մայիսի 14-ին Բոստոն և մայիսի 21-ին Ֆրեսնո։ Եկեք միասին դիտաղենք և մտորենք մեր օրերի և հայության մասին։ Ամսերը գնենք նախօրոք։ Ուրեմն սերներ, դեսակ վերջին այդ ինչ-որ դեսակ այդ Geno Live-ի վավերագրական շարժաբատկերի պատրաստության աշխատանքների համար է, ապրիլի 24-ին օրը եկեք Armenian Arts պատկերասրահը և մասմա այս ձերուկներու հարցազրույցներին կտեսնեք և այլ ուրիշ հպարտություն, ձեր զավակները բերեք, դուք արդեն վերջացած եք, բայց եթե ձեզ մեր մարդիկ կան, որ ձեր գուզեք նորը սկսիր դեսնել ուրախությունը, հպարտությունը հայ ասկին, ադիգայական է, բայց ձեր զավակները բերեք ապրիլի 24-ին արդվան ժամը 10-ին, երեկոյան ժամը 10-ը, որ դեսնեն, թե ինչպես հայերը ցեղասպանության պատճառով երկրաքունթի տարածքին ավելի շատ կրթվեցան և նվիրեցին միջազգային ճապանիշով երկրաքունթի 7.5 բիլիոն ժողովուրդին։ Թե ոչ, գիտեմ, Աստուծո կամքով, և որ մենք մնայինք Մարաշ, Ուրֆա, Այնտեփ, Քլիս, Ադանա, ինչեր միտնեինք, բայց գիտեք, որ բանաբի չենք։ Սերներ, ասեք, ուզեմ ձեզի մի քանի ձևնակներ առաջարկել, որ երթակ, ոմանք նյութականով են, ոմանք նյութական չեն։ Ուրեմն, հայկական համակումարը, Armenian Assembly of America, վաղը սերներ Պասենայի մեջը, University Club of Pasadena-ի մեջը, Քրիս Բոջալյանը, որ ամենիդ իր գիրքը քննեցիք, Sandcastle Girls-ը, գիտես, ցավալի
տախից, լալ, փան, բռնապարել, ամեն դա եւ բավական մեծ հաջողություն կդավ, քանի վերջիվ ոչ թե հայրու պատճառով, այլ իր քրելու կարողությամբ։ Վաղը Երեգոյան ժամի 7-ին 7-ին հանդիպումը կսկսի, մուտքը $20 է, գրնակ երթալ bojalyan.eventbrite.com կամ հերացանել 626-577-0025 համարին եւ Ալինը ցեզի կբացատրի թե ինչ պետք է լայտեր։ Երկրորդը սենյեր գլանդել քաղաքի մեջը այս 5-7-ի ծերի ծերնարկա։ Սիրելի այեր, մենք կսիրենք ծերի ծերնարկներ, չէ՞։ Երաշտություն, ուրախություն, վայեք, ոչ թե քեֆ թրքական փարաբաշարով։ Ուրեմն հայկական բարեկեցության միության արեմդյան ափի հաստախումը, գիտեք, այդ Մերիլենդը գա Բրոդվեյ եւ Ուլսնի մեջը, որ մենք մասնապահեցին Paseo Gordon Gochen Gorima Maryland Paseo ուրդեղ այդ 5 star կինո դերը գա որ փակվեցավ։ Ուրեմն այդտեղ 5-7 երկուան ժամի 7-ին մշակույթի երեգո, ուրեմն հայկական բարեկեցության միության Մարի եւ Ալեք Մարի, Ալեք եւ Մարի Մանուկյան վարժարանի աշակերտները հայկական մշակույթի դիվաններ բիդներ գեացնեն այդտեղ։ Մուտքը ազատ է սենյակ, գնանք եւ թա նստիր երաշխությունը վայրը։ Ժամի 7-ին քիցագուր է, չէ՞։ Maryland Paseo Gochengor Broadway-ի եւ Wilson-ի մեջտեղ ադեվորինք նաշարժներ չեն ասնի։ Ահա ասեք ծրի ծերնակ մտեզի համար, ասիկա այս 5-7-ի է։ Իսեներ ամսուն 30-ին, ապրիլ 30-ին, ուրեմն Շուշիի բարեկամներու ընկերակցությունը, այսինքն Los Angeles Shushi բարեկամների ընկերակցությունը, մաքուր հայերենով Los Angeles Shushi Friendship Association-ը Ֆինիսիա ջաշարանի մեջը երեգային ժամը 7-ին ծերնակ ունի Շուշի քաղաքի, Արցախի Շուշի քաղաքի պարկավաժման մասին, արդեն 25 տարի գլա որ ազատագրված է Շուշին, մուտքը $20 է եւ մանրամասնության հրեացան 818-402-9932 համարին, ադիգա այդպես։ Հիմա հիմա սեներ, նախքան որ այս ցիգացեզի փածադրեմ, նայեցեք, այստեղ արդեն Լոնդոնի մարդ կա, Օդեսայի մարդ կա, Ռուսաստանի մարդ կա, Գերմանիայի մարդ կա, Ֆրանսայի մարդ կա, Լոս Անջելեսի Բրբենքի մարդ կա։ Տեսակ, անինչ որ Հիսուս չեր գնարնել, ես կգնամ նել։ Հիմա գիշեր ես ցեզի առաջարկ մտրածեի դարիներ առաջ, որ եթե բաներ գուզեք փոխել գլանդեր քաղաքի մեջ օրենքով, եւ որ ընդրությունների, գարավարիչի ընդրությունների քանակին 10%-ով ստորակություն հավաքեք, կգտնակ ո՞ը մեկ օրենք մտցնել հաջորդ տարվա, ոչ թե օրենք, առաջարկ ներգայացնել հաջորդ տարվա ընդրություններին։ Եվ գիշեք, ադ որ գլանդերի մեջ գուզեն հայկական թանկարան բանալ, եթե 2 տարի առաջ իմսածը սնեին այս ընդրություններում, որ Վրեժաղաջանն է ընդրվեցավ իբր քաղաքապետարանի նոր անդամ, անպայման գանցներ եւ $30 միլիոն քաղաքապետարանը կդրամատրեր, որ հայերը իրենց տանկարան ունենային։ Բայց քանի որ ես աստված չունիմ եւ իմ աստվածը սվաղուց է, հալելույա, հալելույե, ադրաման մեկ ինձի մտիկ չներ եւ քաղուտեն գուզեն $30 միլիոն հավաքել, արդեն սննգացած քաղուտ մնա հայտնի չէ։ Ուրեմն Լևոն Աունով եւ դասարտը իր հերախոսի համարը 818-726-9595, նայեցեք շատ դյուրին TV մաքուր հայերենով հեշտ 818-726-9595 համարին զանգալով Լևոնը գարիկ ունի մարդիկ ովքեր նախ իրենք պետք է քրանցված լան իբր ընդրողներ և գուզե գամավորներ, որ դարբեր խանութների առջև գնան եւ քրանցված մարդոց ըստորակություն հավաքեն։ Մոտ 15000 ըստորակություն գուզեն հավաքել եւ այդ ըստորակությունները պետք է երթա վավերացվի քաղաքապետարանի կողմեն, եւ եթե այդ 15000 ըստորակությունները իսկապես շիդակ ըստորակություններ են, 2019 թվականին սենյեր գլանդերի քաղաքապետարանի ընդրություններուն մի փանացև գզե դեղվի, որում մեջ է գսե ուրեր ասմասը, an initiative measure adopting
an ordinance establishing rent control. Հա դու rent control policy-ս էսիկ արդեն վերջացավ։ Եղավ վերջացավ։ Չլարարան եղավ վերջացավ։ 15000 հոգի, եթե հիմա Լևոնին հերացայնեք 818-726-95-95 համարին եւ այդ թուղթերուն վրան ըստորակրեք, որ ինքը քաղաքաբեդրան ներգայացնե, 2 տարի հետո քվեարկության ժամանակ նորեն երթակ եւ 15000 հոգի քվեարկեք, այո, այդ փանացերին, ուրեմն այս օրենքը գսկսի օրենք դառնալ, կամ այս փանացևը, որտեղ գստեղձվի հադուկ մարմինը, որ գլենդերի մեջի վարձկերի քիներու համար գսկսին սպաղվել եւ փանացևը մեջը կփածադրի։ Քաղաքաբեդրանին գոմեն արդեն վավերագրված է ապրիլի 4-ին արավոտյան ժամը 10:29 անց։ Ցեներ եղավ, նայեցեք 818-726-95-95 համարին Լևոնին զանգարեցեք եւ ինքը գամավոր մարդիկ պետք չունի, բայց գիտեք հայերը ձյուլ եք։ Rent control գուզեք, բայց փամը չանեք։ Ձերդուն նստած, օ՜, քվեարկելու իրավունք չունիմ, բայց rent control գուզեմ։ Այդ ջիվերը գերար հիմա։ Հասկացար։ Եթե քվեարկելու իրավունք ունենայիր, կստորակրեի եւ ոչ 15000, այլ 50000։ Բայց քանի որ դուք միան թե հոստված ուղարկեց ես rent control բիդի, դա ադոր գավադակ, ես աչապ չեմ գաձե որ բիդի գնակ 15000 քվե։ Բայց եկեք ինձ սխալ անեցեք եւ գադարեցեք, որ 2018 թվականին, ասենք, տիպիկ քրիստոնյայինը, եթե աստված ուզի, ջիվերիս ինչ միտուզի աստված, եթե դուն չես ուզեր, եթե դուն ստորակություն չգնաս տալ, փամնա չլար։ Եղավ սեներ, մի նեղվիկ, աստված ինձ մեջ չի նեղվիր, քանի որ աստված գոյություն չունի, որ ինձ մեջ նեղվի։ Եթե վերադառնանք մեր քաղտոջախին, Լոս Անջելեսի քաղտոջախը, որ արդեն 25 տարի ավելի հարած է, այլ բոլոր Գերմանիայեն, Ռուսաստանեն, Անգլիայեն, Լիբանանեն, Սուրիայեն, Բրբենք չէ, Բրբենքն է մեզի հետ միասին եք, Բրբենքը դեռ 20 տարի առաջ այլ միս քաղտոջախներ են, բայց Գլենդել և Լոս Անջելեսի դարածքը հոյակապ հարաշտիմություն ունինք, քանի որ մենք ուղեղ չեն օգտագործել։ Ինչպես որսի հարսանյաց սրան է չափանիշը։ Սեներ, Լոս Անջելեսի մեջ, մեծ Լոս Անջելես, մոտավորապես 400000 հայ գաբրի։ Գիտեք քանի հատ մշակույթային արևդուրի հաստատություն կա։ 3 հատ։ Եթե այդ 3-ը մի անտեղ մշակույթով սպառեն, եթե չիբադայ որ հարագից հարսանիքի հրավերներ պետք է դեն, կամ այդ երեխային գնունքի այդ բարձը վրան կրակրված Իրանունը Հիսուս Քրիստոս մգրդեց եւ երեխային խապեցինք այս տարի, հասկացողությունը։ Ուրեմն ինչու մենք հայերս այս շապ հետամնաց ենք եւ յետև գերտանք։ Նայեցեք, օրինակ համար Լոս Անջելեսի տարածքին անհատները ավելի շատ կորց գտեսնեն, քան թե գազմագերությունները։ Եվ օրինակներ շատ կան։ Եվ որ Facebook-ի վրա այս առաջարկը տրի, կանադայեն դիգիմը ասեց, ով ես դու, որ ասիկա բիդենես, գազմագերբությունները պետք են են։ Բայց նայեցեք, քանի որ իրենք Կանադան 25 տարի ետ է մեզմե, եւ այդ գազմագերբությունները իրենք իրենց ձագերը ունին փակելու, որ մտես, ասեք, որ այդ գազմագերբությունը մեծ գումարներ հավաքեն եւ օգտագարելան Հայաստանի։ Հերումի երթակ Հայաստան համայնքական հիմնադրամը գա, որը կփաղկանա իր մեջը բոլոր Լոս Անջելեսի գազմագերբություններին։ Բոլորն ամեն թե խոսքով ունեն։ Այո, այո, բայց եթե ամեն մեկունս ես նոր իրական շոնիտ 100000 դոլար դրամատրեցեք, չէ եղբայր։ Մեր եկեղեցին դանիքը ծագե եւ աստված չի փագերած ծագե, եթե դրամ չդանք։ Կորձավորին որ ծագե եւ աստուծո գամքով գլա այդ մեկը։ Այլ ուրիշ մշակութային գազմագերբություններ, մենք արդեն մշակութային կոորդինացիա չենք, ատրամ ունենանք, նե մշակութային կոորդինացիա կգադարենք։ Եվ ուրիշ բաներս եմ։ Ուրեմն այրած սրդի Միխիտարանքով այս ապրիլին պիտի քալեք, պիտի զվարճանաք, ուրախանաք, եւ մեր բադիվը վար պիտի գցեք, ինչպես որ արդեն գլանդելի մեջ
ինքնաշարժները իրենց վրան երակույն տրոշակներով կմդդին գծածանի եւ յուրաքանչյուր օդար որ գտեսնե գասե look at those idiots idiot մակուր հայերենով կամ հին հայերենով աբուշներին նայեցեք ինքնաշարժների վրա երակույն տրոշակ են զետեղած եւ այդ բոլորը եւ որ Ստեփան Պարտամյանը գսի հայերը անուշաթիր են աչապ չի վարգապեգեր բայց ուրիշները որ դեսնեն ինչ հայոյաներ գուզեք ամենամեջ մեջի լեցված եւ ապրի 24-ին գելանոքսի վրա գելաների քաղաքաբեդարանը քիչ մի փող պետքություն ունի ցելի դքեդ եւ դասակներ հանուն ցեր մեծ հայրերի որ նահատակվեցան եւ սուրբ դարձան ինչ է ցեզի համար 200-300 դոլար դու քանք վճարեք քանի որ ցուկ գելանոքս բողոդային վրան արդար օրեն արեմդյան հայաստանի հողը պիտի պահանջեք բարձրաբես ինքնաշարժը քշելով ամա անինչ կդորե մի ինքնաշարժի մեջը անինչ աղջիկը օ նայ գուրցկելը մեզ կծծնե կամ աղջիկը օ անինչ քյուտ տղայ է եւ ասե հարաշտիմությունը լոս անջելեսի քաղաքտոջախին տորոնտո մոնտրիալ միս քաղաքներ բոստոն նյու յորք հասնում եք ցեզի այդ բոլորը եւ ուշադիր եղեք եւ որ հարսանյաց սրաները գշանան ցեր քաղաքտոջախների մեջը ապտեն իմացեք որ ցերա վերջը բիդի կա իսկ այժմ աստուծո օրհնությամբ եւ աստուծո պահանջով այս արևդրական ծանոցումները կներկայացնենք ցեր ծրամով որ կարողանանք կոյադևել Փարի լույս Սիրելի Լոս Անջելեսի հանդիսատես, սիրելի հայրենակիցներ, եւ այսպես լիովին ամբողջովին նոր ներկայացում հատուկ ձեզ համար, սիրով ապագայից կամ մեա կուլպա 2, ներկայացում բոլորիս մասին, Հայաստանի առօրյայի մասին, Հայաստանի հոգսերի մասին, ուզում ենք միասին դալիճում խորենք, դուք եւ մենք, մենք վերում ենք հարցերը, իսկ միասին կգտնենք պատասխանը։ Եվ այսպես մայիսի 7-ին կհանդիպենք Pasadena City College-ի սրահում բոլորս միասին։ Եկեք։ Սա սովորական պանիր չէ, այլ համեղ ավանդույթ, որն ունի անարատության զարմանալի համ։ Ars Feta. Համեղ փափուկ պանիր։ Այն պատրաստված է Գերմանիայում միջերկրական ծովի ժողովուրդների հնագույն ավանդույթներով, 100%-անոց մաքուր, թարմ կաթից եւ չի պարունակում որևէ արհեստական հորմոն։ Որակյալ պանիր ձեր ընտանիքի եւ հարազատների համար։ Ars Feta. Հին աշխարհի սքանչելի որակ։ Ռուսական էստրադայի մեգաաստղ Լեոնիդ Ագուտինը մայիսի 21-ին հրավիրում է Dolby թատրոն։ Դիմեք Ticketmaster կամ զանգահարեք էկրանի երևացող հեռախոսահամարով միայն 1 համերգ Լոս Անջելեսում։ Լեոնիդ Ագուտին։
Ուրեմն սենյեր ես շատ խոսեցա, հիմա քանի որ դուք կզանգեք, արի ցեզի վիդամ, բայց մի մօրնակ 50 դոլարով այս մեծ առաջին օկնության շտաբ օկնության նայեցիք շատ բաներ գա մեջը, որ պետք է իրական ճուր այդ բադանին, որ սահման գեցած իր գողքին ունենա, եւ շատ կարելի է որ ցանկեր բերգվին, մեծ աշխատանք մը պիտի դարվի, առաջին այս քայլը 1000 հատ ասոնցմե փոխանցել է Արցախ։ Իհարկե, շատ պետքություն կա, բայց առաջինը դա իգնակ երթալ thearmenian.com, 1 հատ, 2 հատ, 3 հատ, 4 հատ, կամ զանգարել 818-244-2468 համարին օրվա ընթացքին եւ ինձ հետ պայմանավորվեք։ Իսկ այժմ անցնեմ ձեր գործիքին։ Փարի լույս ձեր գործիքը։ Իմ գործիքը։ Այո։ Ալո։ Այո, լսում եմ ձեզ։ Ես ուզում եմ երկու հարց տամ։ Արագի հարցը, որ կրոնին ա վերաբերում, ուրիշ ազգերը կրոն չունեն, պարոն Սեփան։ Ունեն եւ չունեն, ուրիշ տարբեր տեսակ կրոններ ա գան, սիրելիս։ Հա։ Հա։ Հայաները ունեն կրոն։ Նրանք կրոնք է, այո, արաբներն ա ունեն կրոն, չէ՞, տարբեր կրոններ ունեն։ Ուրիշ ազգերը հիմար են։ Իհարկե հիմար են։ Բոլոր ազգերն են հիմար։ Իհարկե, ամոր գրոնի կհետևի։ Հրամե։ Բոլոր դե հետևում են գրոնի։ Ե ամենա հիմար են։ Որի քելոքը դու մնացիր։ Չէ, ես քելոքը չեմ։ Տունես քելոքը։ Քանի որ նայե։ Նայե, ես միշտ ասում եմ, չէ, քելացի հայը, եւ որ հարցում գարցնես, քանի որ քելացի է, չի գնար պատասխանդալ, ինքը հարցում գարցնի։ Դա իմ ատունինձի հարցում, առաջին դեպի երկրորդն է հարցը, որ ավելի խելացի գոչեմ։ Այո, երկրորդն է հարցն է։ Այո։ Որ հայոց ցեղասպանության համար։ Այո։ Ինչ է դա դեպի բաց խոսում։ Եթե լավ խոսիմն է ինչ միլա, ի՞նչն է լավը սիրելիս։ Ինձ մեկ հատըսե ուրդեղ ված բան խոսեցա ցեղասպանության մասին, ված բան խոսեցա ցեր նման խելացիների մասին։ Հա, որ հիմա մարտի իրադարձությունները դրոշակեն դնում կա։ Ինչ կապունի հատկա ցեղասպանության հետ։ Ինչ կապունի ցեղասպանության հետ։ Հա։ Ո՞նց կապ ունի։ Օ՜։ Մարաշի ուրֆայի մեջ էշերու վրա երակույն տրոշակ դրած էին եւ թուրքերը դեսան եւ եկան արդեն մորտեցին հայերի, քանի որ երակույն տրոշակ կար։ Այդ ժամանակ երակույն տրոշակը չի գար։ Շատ մեծ գաբունի դքիդության չափանիշ է։ Նայ, արդեն դու սխալ բաներ ես խոսում։ Ներողություն, շիդակ ես ինձի։ Ընկեր, ինքնաշարժի վրա երակույն տրոշակ դրենես ինչ օգուտ ունի։ Եթե դաշախ ունիք, քացեք արեմտյան Հայաստանի մեջը, Մարաշի, Ուրֆայի, Վանի մեջը, ձեր ինքնաշարժները վրան երակույն տրոշակը դրեք եւ սկսեք բայեկար, բայեկար մինչեւ վեճ բորացեք։ Աշճաբա ավանակ ասք չի գնարելար սեներ։ Բադիվե, ապրիլ 24-ին գլանդելի մեջը երակույն տրոշակ ծածանի ինքնաշարժին վրան։ Նորեն մեկ անգամ եւս ասեմ մաքուր հայերենով, քանի որ դաշախբարը հայերեն է մաքուր, չէ՞։ Քացեք Վան քաղաքի մեջը ռեգադիգա։ Վախկոտ ասկենք։ Երեկվան նույնպես մեր ճշնամին Թուրքիան է։ Թուրքիան այսօր նույն ինչ որ 100 տարի առաջ կդարեց, կդարում է Սուրիո մեջ։ Եթե կարող եք, ելեք Սուրիա, քացեք Թուրքին դեմը պայքարեցեք, քանի Սուրիայի ժողովուրդն էր, որ մեր փոլորի մեծ մայրերը եւ մեծ հայրերը բահբանեցին, բայց աշշաբա չդես չեն կնարելան մենք։ Բայց նայեք, միջուղայնակ սեներ, այդ մարդը, որ իմ հարցումից հարցումով կպատասխանի, արդեն փաստահայտ է, որ ոչապ դքեդ է։ Այս ձերուկ մարդը կամ երդասարտ մարդը, կարևոր չէ դարիքը, նայեք, նախ ուրիշ ասկեր գրում չունին, անունը հիմար են։ Սիրելիս, Թուն, քու 1700 տարվա առաջվա դապադը չես հակնիմ նորեն։ Նոր ցեզի գդակը գնեմ։ 2000 տարի առաջ Հիսուսը չեր գնար աշխարի բոլոր մարդկանց հետ խոսիր, թեգուզ որ ինքը Աստուծո ամենագարողին եւ ասիեգակուն տեսեցողին դղան էր։ Բայց ինչպես չի կարողանա խոսի։ Այսօր մենք հայերս որ աշխարհի ամենագերացի են, գիտեք, չէ՞, այդ լավ թիրքի մեջի մարդկանց դղակները ինչ կարող են անել Երևանի մեջը։ Իսկ ես բարձ մարդումը զավակն եմ, այսօր 2017 թվականին, հենց հիմա այս րոպեին
Ռուսաստան, Գերմանիա, Անգլիա, Լիբանան, ուրիշ ինչ երկիր գա այստեղ, ասի Ֆրանսա, Բեյրութ ասի արդեն, Գերմանիա, նայցեք, ես կարող եմ անիչ, որ Հիսուսը չէր գնար գադարել, հոս է թշպախտությունը մեր ասկին, խելացի արդյուններ ունիք, անսինք ծեզին, Փարի Լույս, ձեր պատասխանը, ոչ թե ձեր գավձիկը։ Ստեփան։ Այո։ Այո, Փարի Գուն։ Փարի Լույս։ Ստեփան ջան, ես քեզ հետ համամիտ եմ։ Այո։ Իմ պատասխանը այն է, որ 20 տարի առաջ, 18 տարի առաջ Հերադեսիլին մի նայիր։ Լսվեն, Ստեփան ջան, 18 տարի առաջ ինչի Դեմիրճյանին սպանեցին, հոթուրքը չէ կամ սպանեց։ Անցավ ադիկա, ողորմի գսեն, չէ քրիստոնյաները, ողորմի իրեն, վերջացավ։ Հիմա այսօր ինչ կարող ենք անել գլենդել քաղաքի մեջը, ոչ թե Երևանի մեջը։ Երևանի մեջ, եթե դուք որտեղ եք լացայնեցիք։ Թուրքիայում հայը հային ասպանե, ես վերջ չես։ Այո, դուք որտեղ եք զանգարում հիմա։ Ես իմ տնից եմ զանգարում։ Հա, բայց Ցերդունը Եգրակունտի ո՞ր մեկ մասն է։ Նորթ Հոլիվուդն եմ ապրում ես։ Հա, Նորթ Հոլիվուդի օրենքները քեզ համար շատ ավելի կարևոր պետք է լա, քան թե Երևանի մեջ ինչ որ գլա։ Չիտագեմ թե ոչ մայրիկ։ Դե ճիշտ ես ասում դրաս։ Դե ես այնքան նեղված եմ, որ Թուրքի համար ասածի դե դրոշակտը դեքին մանը գալի։ 150 սերիան, 200 սերիան գինո է չտար։ Շատ բարքած բաբուկյան, մի հատ լապաչկա։ Եղավ, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Փարի Լույս, Փարի Լույս։ Ձեր գարձիկը։ Փարի Լույս, Փարոս Ստեփան։ Փարև, ինչպես եք։ Լավ, մեզ, շնորհակալ։ Մերսին Ֆրանսիա։ Փարոս Ստեփան։ Այո։ Մի հատ հարց ունեմ, չգիտեմ պատասխանը գիտես թե չէ։ Հարցուն, հարցումը։ Տարիներ առաջ 93-ից 5 ծիլը, չգիտեմ, նոր ենք եկել։ Լսում եք։ Այո, այո, լսում եմ։ Նոր ենք եկի Ամերիկա, Մոնտովելոյում հայ երիտասարդները զգացմունքներով դրոշը տերեցին Մոնտովելոյի արձանի վրա և պոլիսները տրամաբաներով իրենց ձերբակալետին ծագեն հետեցին։ Հետո ասեցին, որ 25-ից ծմա ոտված կավրաները։ Հատվաներ ինչ է, բան ազատվեցան մեր հայ համայնքը օգնեց ազատվելու թե պանդիմեջ։ Անանց պան Մոնտովելոյի մեջ չէ եղած իրերիս։ Ոնց չէ եղած։ Մոնտեբելոյի արձանի վրա ուշագոտողի վրա երրակույն բարձրացրին եւ ձերբակալվեցան։ Չէ, չէ, չի գնալ ասիրելիս։ Լավ։ 95-93-94 թվականին չի անգարելի։ Հատներին, ես հիմա ճիշտը չգիտեմ։ Չէ, չէ, անակ բան չի եղել։ Ես շատ լավ ներգա էի, եւ որ Հնչակյան գուսակցությունը Գարմիր գաբույտ Գարմիր թրոշակով եւ Տաշնակցականները Գարմիր գաբույտ նարնչակույնով թեմ դիմաց իրար հետ գրիվ ունեցան։ Բայց ո՞ւ է նեգատիվ։ Չէ, ատրաները երակույնը տերեցին տանի վրա։ Մոնտովելոյի հուշարձանի վրա։ Չէ։ Եվ այդտեղ պոլիսները բռնեցին, որտեղ իրավունք չկա հայկական դրոշ բարձրացնել Ամերիկայի մեջ։ Չէ, սխալ եք։ Առանց որ Ամերիկայի դրոշի ներգաղթյան։ Ադիկա օրենք է ադանք, բայց Մոնտի Օրենքը չէ, իրենք։ Չէ, չէ, չի գնալ։ Չէ, չի գնալ։ Նայեցեք։ Ո՞վ ասաց զգացմունքը տրամաբանությունը, իրենք զգացմունքը։ Չէ, բայց հիմա դուք օրինակամ նայեցեք, դուք հարցրեցիք, որ ինչ եղավ իրենց, քանի դուք ավստաց եք, որ եղավ կամ չեղավ, բայց մենք հայերը սկսել ենք, չէ՞, խոսի։ Չէ, թե ինչ եղավ։ Իրենց տարան, իրենց ազատեցին, թե տանը ստաց են պանդիմեի։ Ո՞վ 25-ից թմա ոտված դրած են վրան։ Սիրելիս, ասիկա հոլիվուդյան խոսակցություն է։ Հոլիվուդյան խոսակցություն է։ Քանի գիտեք, չէ՞, Հոլիվուդի մեջ ամեն մարդ կսե, որ ես ամբողջ մարմինս տատուներով լեցուն է։ Անցանները մերկացա, որ դեսնենք, որ տատու չի գա վրաս։ Ինչ որ է։ Շնորհակալություն սիրելիս։ Շնորհակալություն։ Սեներ անդրամական բաների մասին խոսինք։ Բայց նորեն խնդրուարակա հարց այն է, որ ու որ գսկսինք, որ շատնալու, այդտեղ գսկսի, որ մեր որակը բաքսելու։ Ինչու՞։ Քանի որ փաստապան ես, բժիշկ ես, բայց եթե դքետ հայ ես, դքետ հայ ես։ Եթե հայության մասին բանը չես գիտեր, ուրեմն պիտի բրբդես, պիտի մասնակեդին, չէ՞, պրոֆանացիոնալիզմի չափանիշների պետք է երթան։ Եվ այլ է պատճառը, որ այսօր,
օրինակի համար Լոս Անջելեսի մեջ հայ եւ դասարտը հբարդությամբ արդեն 3 վնե իր ինքնաշարժի վրա երակույն տրոշակ դրած է։ Խնդրեմ, դարին 24 ասի 12 ամիս 24 ժամ օրական զեդեղեցեք այդ երակույն ձեր ինքնաշարժի վրա։ Ես ավելի հբարդ կլնամ ձեզ հետ, բայց ոչ թե ապրիլ ամիսը գուկա բարձրապես զեդեղեն գադիգա եւ գուրախանանք, որ մեր ասկային բարդականությունը գնենք։ Ինչ է, դուք թող դուք անեն մեզի, գիտեք, անանք բաներ ագա։ Բայց հետո պիտի երբ տան էշուպես պիտի աշխատին, կամ պիտի չի վճարեն, և այդ $200, $300 պիտի տարնա $1,500, և հետո կմնան ծերպագալ վիրադոր համար, քանի որ ոյ մեկը չի ասում իրենց ինձ նման, որ դղակ, չի արժի այդ բոլորը։ Նախ չարժեր սկիզբ այդ դուքանելը ստանալ, քանի որ գլանոքսի վրա 4 քիզերի վրա միասնապար ասանք, գործեք Սարդարաբադի հուշարձանին արչեն, եւ որ թուրքերը պիտի քային մտնային, հայ զինվորները պաշտպանեցին եւ Հայաստանը դարձավ ազատ անկախ 1918-ին 2017-ն ենք հիմա։ Գլանոքսի վրա ոչ թուրքը պիտի քա, ոչ մի բան, բարձրապես այդ ջամփան անանք փակեք, պիտի գեցնեն ցեզի, ոմանք արա ինչ ես ուզում ասել, թունչես գդեր իմ հայրիկով, իմ մայրիկով։ Ախեզինվոն այլ միտքի մեջ գեզ է քոյա քո մայրիկինա քո հայրիկինա։ Ստորակրի աստեղ պերանատ պանասնի է հիմա կեզի գծել պագալեմ գդանիմ։ Գլանելի քաղաքը քիչ մտ տրամի պետք ունի, չէ՞։ Վերջը չո ում տրամներով աս ամեն ինչը քոյա դեվե գլանդելի մեջ։ Ձեր տրամներով։ Եվ ադոր համար իսկ է որ գլանդելի մեջ գուզեք տանկարամը պացվի։ Գլանելի քաղաքը պետի տրամը ձեր տրամներն է։ Գնակ բան չել ուզել։ Ինչպես որ մենք անգամ եւս ձեզ եսեմ, եթե գուզեք որ դուներու վարձկերը գենան եւ չի բարձրանան եւ դոգոսային հարաբերությամբ օրենքով բարձրանան եւ ոչ թե մենք անգամ են շատելան, թուղթերը ստորագրեցեք, կացեք հավաքվեցեք, 15000 ստորագրություն, գամավորներ պետքություն ունի Լևոնը, որ նրանք պետք է նախ իրենք մաքուր հայերենով ասեմ, որ հասկանաք, քանի շատ հայեր կան, որ հայերեն չեն ե։ Registered voter պետք է լան, որ գնան գենան, օրինակ համար Jones Market-ի արչեվ եսեմ, որ խնդրեմ, դուք իրավունք ունիք քվե արգելու։ Գուզեք ստորակրել աստեղ, որ դունին վարձկերը չի բարձրանան կամ օրենքով բարձրանան։ Սա երկրակունտի քիդագից ժողովուրդները են, բայց մենք, որ երկրակունտի ամենախելացիներն ենք, եւ Ստեփան Պարտամյանի հիմա որ մեկ ժամանակին ցեղասպանության վրա գադագրավ, բայց մարդիկ այդպես ըմբռնեցին։ Ինչու՞, քանի որ հայը կարողություն չունի ըմբռնելու, կարողություն ունի ցայնը աղանջի մեջ են անցնելու, բայց հոս վերը որ պետք է ցայնը քա եւ որոշումներ գդարի, չի գա աս մեջինը ժանկոդաձե, աստեղ նա դուրս կգա։ Իսկ այժմ օրհնեցի, բահբանեցի այս ծրագրի փոլոր ծանոցում դվողներին, թող աստված ուղարկե իրենց հաջողություն եւ հանուն հոր եւ որդվո եւ որդվին սրբո, ամեն, արև դրական ծանոցումներ։ Meridian Production-ը ներկայացնում է հանդիսատեսի բազմաթիվ խնդրանքներով կիրակի հունիսի 18-ին աշխարհահռչակ Dolby թատրոնում տեղի կունենա Հարութ Փամբուկչյանի մենահամերգը։ Սիրում եմ քեզ, մռասես։ Կենթանի լեգենդը իր երկրպագուներին կներկայանա բոլորովին նոր My Way խորագիրը գրող ծրագրով, ուր երգչի ամենասիրված երգերի հետ մեկտեղ առաջին անգամ կհնչեն մի շարք նոր երգեր։ Նախադեպը ճանաչող այս համերգը կընթանա հանրաճանաչ երաժիշտների Կենթանի նվագակցությամբ, ինչպես նաև սիմֆոնիկ նվագախմբի ուղեկցությամբ եւ իհարկե սիրված հյուր կատարողների մասնակցությամբ։ Բաց չթողնեք տարվա ամենաբացառիկ ու լայնածավալ մշակութային իրադարձությունը հունիսի 18-ին Dolby համերգասրահում Հարութ Փամբուկչյան My Way։ Վերկտուցիր սիրում եմ քեզ։
Gauchos Village, ավանդական բրազիլական steakhouse Glendale-ի կենտրոնում։ Gauchos Steakhouse-ի ճաշացանկն առանձնանում է էկզոտիկ համերի ու բույրերի անզուգական համադրությամբ։ Համեցեք եւ ճաշակեք ախորժալի նախուտեստների, թարմ աղցանների եւ տաք ճաշատեսակների բոլորովին նոր ու լրացված տեսականի։ Փորձեք Նրբահան Պիկանյան ու անմահական խորովածի այլ տեսակները։ Եվ իհարկե չմոռանաք անտեսել ամենասիրված բրազիլական ըմպելիքը՝ Caipirinha։ Դե իսկ կրկոտ սամբայի ռիթմերն ու գեղեցկուհի բարուհիները ձեր երեկոն պարզապես անմոռանալի կդարձնեն։ Բացահայտեք բրազիլական խոհանոցի լավագույն ավանդույթները Gauchos Village-ում։ Սենյեր, քանի որ այդին շատ ժամանակ չի մնաց, ես մինակս պիտ խոսիմ եւ դուք ինձ մնիկ միտենեք։ Բարձրաց 4 ռոբեգա։ Ուրեմն վաղը ապրիլի 12-ին ես իմ դոմսագը բիդի կնեմ ծեր տրամով սիրերիներ։ Եթե դուք thearmenian.com եւ տակ եւ ադերեն քիրքեր կնեք եւ այդ քիրքերը ցեզի ես ուղարկեմ, հետո այդ քիրքերի տրամով չերտամ նորդուն չառնեմ։ Ընկերուներուս վրան չի ծախսեմ ծեր տրամը, այլ իմ տրամը ծախսեմ։ Եվ ուրեմն Թոքիո օգոստոս 17-ին կմեկնիմ, կվերադառնամ օգոստոս 31-ին, որ մի հետո սեպտեմբեր 3-ին կմեկնիմ Հայաստան, եւ կվերադառնամ իմ դարետարձից մեկ օր հետո սեպտեմբեր 17-ին։ Ուրեմն արևելք կմեկնիմ Թոքիո, Հոնգ Կոնգ, Մակաո, Սինգապուր, Վիետնամ միջի գնամ յետարազի, քանի որ շատ դրամ չղրգեցիկ, ուրեմն Սինգապուր, Մալեզիա, հետո Թայլանդ, Թայլանդեն Մայանմար, եւ վավերագրեմ հայկական դվյալները, որ part-time all things Armenian 3-ից-ի ամարը ընդգրկեք ձեր խելացի հերախոսների մեջը, ոչ մի ձևով ես օգուտ չունիմ, այլ բարձրաբես 2008 թվականին ուրիշ Ստեփան Պարտամյանը, որ դիտելա այդ ժամանակ, պիտի որ նայեցեք 2018 թվականին հայերը ինչ խելացի էին, քանի որ վավերագրել են ամեն ինչ, ինչպես որ ես այսօր, գիտեք, անցյալները քրված էր Լեհաստանի նախակահը 600 դարվա հայ ժողովրդի ներսում են Վեհաստանի մասին ոսի, բայց ո՞ն էք դվյալ չի գա։ Եմ մենք օբուշուճամ կընթունինք, բայց ես նման ես հիմար հայեր, ինչի՞ վրա գուրախանակ որ խոսքով, մի անխոսքով գա հայոց բրգություն։ Ուրեմն ապրի 24 կուկագոր, նրանք ովքեր բիդի լան, բիդի քալեն, բիդի հոգնին, քանի որ իրենց նախահայրերը 102 տարի հրա չքալեցին, հոգնեցան եւ անոթի մնացին, քացեք, քալեցեք, հոգնեցեք, հետո անմիջապես ածկեր դու ջաշարաններ գերտակ լավ ջաշեր գուդեք։ Իսկ նրանք, ովքեր ուղեղնին են օգտագործելու, առաջվա ժամը 10-ին, երկուան ժամը 10-ը, գայցելեք 1125 South Central Avenue, Glendale, California, 91204 հասցեին, որտեղ բադերի վրա դեսնեք ցեղասպանություն են զարգացած հայերի ստեղծագործությունները, ովքեր իրականչուր մարդու ցանկին վրան աստեցություն ունի, եւ այս 4 ձերունիներուն բացմությունները։ Եմ մեջը
պարզապես կա, որ իրենք կրթվեցան, իրենք զարգացան եւ իրենք մարդկային դվյալը, ոչ թե քրիստոնյական, իրենց բամը մեկը հավատացյալ կմնալա, բայց մարդկային դվյալով նվիրեցին մարդկության, քանի որ ադ որ ուղեղը աշխատի, պետքություն չունի, Աստված տեսավ քեզի, որ թուն պետք է անպայման օգնես ուրիշներին, քանի եթե չօգնես, Աստված քեզի թժողքի մեջ պիտի վարե, այրե եւ այլն։ Ուրեմն thearmenian.com, կացեք, եթե այս գուզեք նվիրել կամ քիրքեր արել, որ ծեր դրամով սեներ Արցախի մեջ մարդիկ ունենան աս մեկ օգտագործելու եւ ծեր դրամով ես կարողանամ ջամփորդել։ Փարի Լուիս։ Աբուշի մեգը միդիալաս, եթե չհասկնաս, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները հայկական է։ Փարի Լուիս։